Ոգևորություն իհարկե մեծ է, չեմ ուզում ինչ որ հաշիվ ասել, ցանկանում եմ առաջին հերթին որ տղաները լավ խաղան եւ հաղթանակ պարգևեն բոլորիս։ Հաշիվը կարեւոր չէ։ Այսօրվա խաղից նակնկալում ենք բարձր տրամադրություն, այսինքն հաղթանակ։ Մեր տղաներին ուղղակի մաղթում ենք համբերություն, որ առաջին րոպեներին գոլ բաց չթողնենք։ Ակնկալիք թե միայն հաղթանակ մեծ հաշվով ու սիրուն խաղ, շատ գոլեր։ Նույնը մենք ենք ցանկանում։ Ու մի քիչ էլ հաջողություն։ Շուտալաճը փակաբելի, Սերյանը հասավետի, Սարգե շակի բրես կերտինքիրի, Այնքեր ճանգիրի, Ավողացան ու շանուշ, Ավողացան ու շանուշ, Սարգե շակի բրես կերտինքիրի, Այնքեր ճանգիրի, Խաղ հայերի կողմից։ Ցավոք այժմ չկա նույն դրամատրությունը, ինչ որ կար խաղից առաջ։ Հերթական անգամ գործեց վիճակագրությունը եւ Հայաստանի հավակականը հերթական անգամ պարտություն կրեց սեփական հարկի տակ։ Մեր հավակական ամենալավ հավակականներից է հիմա։ Ուղղակի խաղը չստացվեց նրանից հետո, պենալից հետո շատը չստացավ։ Ընդհանուր կարծիքը բավարար, բայց աշխատել է պետք ամեն դեպքում։ Շատ վատ էր, կարծիք չունեմ։ Ճիշտ ասած, կարծում եմ պաշտպանությունը մի փոքր թերացավ, իմ կարծիքով։ Շատ լավ խաղեր։ Ոչինչ ոչ չստացվեց։ Մենք մեր հավաքականի հետ ենք։